Բարև ձեզ, հարգելի բաժանորդներ, այսօր կրկին ես եմ ձեզ հետ, Լուսինեն, և այսօր մենք փորձելու ենք պատրաստենք տնական մայոնեզ, որը ավելի օգտակար է, ավելի համեղ է և ավելի անվտանգ, քանի որ ավելորդ քիմիական բաղադրիչներ այստեղ առկա չեն լինի, և կարող ենք համարձակորեն երեխաներին տալ ուտելու համար։ Ուրեմն մեզ ինչ է հարկավոր, մեզ հարկավոր է 150 միլի ձետ, մեզ հարկավոր է շաքարավազ, աղ, ես վերցրել եմ գարչիցը, հայերեն մանանեխ, հա, եթե ճիշտ եմ ասում, եթե չէ չգիտեմ, ավելավ ասենք ռուսերեն տարբերակը, գարչիցը, մեզ պետք է կիտրոնի հյութ, ես վերցնում եմ այսպիսի կիտրոնի հյութ, միշտ տանը ունենում եմ, իհարկե, և հավկիթ, հավկիթ մեզ ընդամենը 150 միլիգրամ ձեթի համար պետք է գալու մի հավկիթ, և իհարկե մեր բլենդերը, ուրեմն վերցնում ենք 150 միլիգրամ ձեթը, իմ մոտ արդեն չափած է, բլենդերի սամանը ունի այստեղ չափման միավորներ, կոտրում ենք ձուն այնպես, որպեսի դեղնուցը չվնասվի, լիցնում ենք, մեկ շատ թեթև գտալ աղ, լիցնում ենք նաև կես գտալ այսքան մոտովրապես շաքարավազ, լիցնում ենք մեկ ճաշի գտան չափով գարչիցը, և լիցնում ենք նաև մեր կիտրոնի հյութը, կարող եք կիտրոնի հյութը փոխարինել կացախով, մեկ, երկուս, հիմա արդեն մենք պետք է բոլոր բաղադրիչները խառնենք, այնպես ենք անում, որ մի անգամից վերցնենք ձվի դեղնուցը և հայնենք։ Հարում ենք ներքև վերև շարժումներով։ Ստացանք մեր մայոնեզը, այստեղ տեսնում եք մեր մայոնեզի մեջ ստացվել է կարիչնովի կետիկներ, դա նրայնց է, որ մեր գարչիցային մեջ կայն հատուկ համեմունքներ, այդ պատճառով դուք ուշադիր եղեք, վերցրեք առանց այդպիսի համեմունքների, բայց ասեմ շատ համեղ է ստացվել, ստացվեց շատ շքեղ մայոնեզ, այն կարող եք ավելացնել ձեր սիրելի նախընտրած սալատներին, աղցաններին, և մատուցել, ինչպես ես արդեն նշեցի, առանց վախենալու, կարել է նաև երեխաներին հյուրասիրել, քանի որ սա տնական մայոնեզ
մայոնեզը եւ այն շատ համով է։ Հիմա նայեք իր կոնսիստենցիան։ Ասեմ, որ ես վերցրել եի եգիպտացորենի ձիտնթայ, եգիպտացորենի ձեթ էի վերցրել, իմ մոտ արևածաղկի ձեթ ես հազվադեպ եմ օգտագործում։ Ստացանք տնական լավ համեղ մայոնեզ։ Սա էլ մեր վերջնական արդյունքներ, ինչպես տեսնում եք, բաղադրիչները շատ քիչ են։ Այս մի ձվով եւ 150 միլիգրամ ձեթով ստացած մեր մայոնեզը լրիվ բավական է մի պորցիա թթվասերով խառնելու համար, աղցանի համար լրիվ բավական է։ Եվ այսօր այսքանը, ձեզ հետ ես էի Լուսինեն, բաժանորդագրվեք իմ ալիքին, կհանդիպենք հաջորդ խոհանոցային եռուզեռի ժամանակ։